V-Bait անօդաչուն, որը Հայաստանը գնել է Ամերիկայի Միացյալ Նահանգներից, առաջին անգամ տեսախցիկների օբյեկտիվում է Բաղրամյան 26-ից, Հանրապետության նախագահի նստավայրից։ Մեր երկիր այցելած Միացյալ Նահանգների փոխնախագահին ու Հայաստանի վարչապետին ներկայացնում էին հայ-ամերիկյան համատեղ նախագծերի ընթացքը։ Փաշինյանն այստեղ արձանագրեց. Պաշտպանական համագործակցության առաջին արդյունքն է, Վենսը նախ կարճ է ձևակերպում իր համաձայնությունը, ապա նաև նշում. Խաղաղության հասնելու լավագույն ճանապարհն է ըստ Թրամփի տեղակալի։ Հիմա այն մասին, թե ինչ կտա մեզ, ինչով է հարստանում մեր զինապահեստը, հայ-ամերիկյան ռազմական կամ թեկուզ պաշտպանական համագործակցության առաջին պտուղով։ Այս հետախուզական անօդաչուն արհեստական բանականությամբ է աշխատում, որին էլ կոչում են անօդաչուի էլեկտրոնային օդաչու։ Համակարգը հնարավորություն է տալիս սարքին ինքնուրույն աշխատել, եթե չկա GPS կամ կապը ճնշված է։ V-Bait-ը կտեղորոշի իր դիրքը օդային տեսախցիկների եւ սենսորների օգնությամբ կկողմնորոշվի, ինչը մասնագետների գնահատմամբ առանցքային կարևորություն ունի մեր օրերում, երբ մարտադաշտում հակառակորդները նաև ռադիոէլեկտրոնային պայքարի մեջ են մտնում։ Թվային օդաչույով անօդաչուն երկինք է բարձրանում ու իջնում այնտեղից ուղղահայաց, հեռու տարածքներ կարող է հասնել նաև հորիզոնական դիրքով։ Դրման գործընթացը ինքը մասա մի քանի process-ների, նախ, ինչպես գիտենք, Հայաստանի իշխանությունները արդեն նախկինում հայտարարել են, որ ձգտում են դիվերսիֆիկացնել աղբյուրները սպառազինության գնման։ Այսինքն մեկը դա է։ Երկրորդը իհարկե դա մերձեցնում մասը ԱՄՆ-ի հետ, այսինքն քաղաքական նաև էլի գործոնը։ Ինչ որտեղ նաև ինտեգրված է ընդհանրապես այդ խաղաղ գործընթացին ԱՄՆ-ի մասնակցությունը։ Այսինքն հիմնական իհարկե քաղաքական գործոնն է։ Ըստ Նիկոլ Փաշինյանի, V-Bait-երը ունեն կիրառման հարուստ փորձ։ Հրապարակային տվյալների համաձայն այս անօդաչուները լայնածավալ փորձարկումներ են անցել Ուկրաինայում, մասնակցելով այդ թվում օպերատիվ առաքելությունների երկրի զինված ուժերի կազմում։ Կիևի օպերատիվ խումբը նախորդ տարվա ապրիլի դրությամբ V-Bait-երի ավելի քան 130 թռիչք է իրականացրել։ Արդեն ըստ մամուլում շրջանառվող լուրերի, V-Bait-ը Խերսոնում հայտնաբերել է ռազմաճակատից 100 կիլոմետր հեռավորության վրա գտնվող ռուսական հրթիռային պահեստ։ Այս սարքից իրենց զինապահեստներում ունեն նաև Հնդկաստանը, Հունաստանը եւ Նիդերլանդները։ Քանի որ հետախուզական են այդ անօդաչուները, իսկ արդյոք դրանք չեն օգտագործվելու նաև ամերիկացիների հետ համատեղ նրանց թշնամի Իրանի դեմ հետախուզական թռիչքներ իրականացնելու համար, որը մեզ համար այդ դեպքում շատ վտանգավոր կլինի արդեն։ Համատեղ կարող են օգտագործվել, թեև չի հայտարարվում այդ մասին, այսինքն ամբողջությամբ միթե ամերիկացիք այդպես տվել են այդ անօդաչուները հայկական վերահսկողության տակ 100%-անոց, մի քիչ չեմ վստահում, որովհետև եթե նորագույն անօդաչուներ են, այդ տեխնոլոգիաները բավականին զգայուն պետք է լինեն եւ ամերիկացիները չեն ուզենա, որ այդ տեխնոլոգիաները հանկարծ մեկ ուրիշի ձեռք ընկնեն։ Ընդհանուր $11 միլիոն ենք վճարել V-Bait հետախույզ անօդաչուների համար, քանիսն ենք ձեռք բերել։ Պաշտոնական տվյալներ չկան, բայց այն արտադրող ընկերության ներկայացուցիչը իր հրապարակային ելույթներից մեկի ժամանակ նշել է, որ անօդաչուի գինը մեջբերում են բառացի միջին 6-անիշ միջակայքում է։ Այսինքն մեկ հատի արժեքը մինչև $600,000 է։ Հետևաբար մեր երկիրը գնել է 15-ից 20 V-Bait, իսկ $11 միլիոն, որ Հայաստանը այս սարքերի համար վճարել է Ամերիկային, ինչպես հայտնել է մեր երկրի ղեկավարը, անօդաչուներից բացի ըստ փորձագետների կարող է ներառել նաև օժանդակ սարքավորումների եւ օրինակ պահեստամասերի գինը։ Էդուարդ Պողոսյան, ժամը լրատվական։